Վրաստանում մարտանագրվել է կորոնավիրուսով վարակման 57 նոր դեպք։ Այս տվյալները հրապարակում է Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնը։ Վերջին օրերին նկատվում է վարակվածների թվի զգալի աճ։ Այսօրվա 57 դեպքը և 3-վա 44 դեպքը ուղղակիորեն ցույց են տալիս, որ երկրում համավարակաբանական իրավիճակը փոխվում է։ Այս մասին կառավարության նիստում հայտարարել է Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան, մասնավորապես նշելով, որ սկսվում է կորոնավիրուսի երկրորդ ալիքի գործընթացը։ Հարսանիքը, որը տեղի է ունեցել Թբիլիսիում, ստեղծել է 5 լրացուցիչ կլաստեր, նշել է վարչապետը։ Ինչ վերաբերում է ցիսական միջոցառումներին, ցավոք լսում ենք, որ դա առաջացրել է որոշակի անհանգստություն և հնարավոր է մեր քաղաքացիների մոտ առաջացրել է ագրեսիա, սակայն ուշագրավ օրինակ է Թբիլիսիում անցկացված հարսանիքներից մեկը։ Չեմ նշի, թե որ ռեստորանում էր դա, սակայն կասեմ, որ այն առաջացրել է 5 նոր կլաստեր, մեկը Ցագերիում, որն աճող է, մեկը Քութայիսիում, մեկը Զուգդիդիում և այլն։ Այս կետերում սպասում ենք վարակման դեպքերի աճ և դրա հիմնական տարածող միջոցառումը ցավոք հարսանիքներ։ Մենք ստիպված էինք, որ նման ցիսական միջոցառումների արգելման կարգում մտցնեինք փոփոխություններ, որի համաձայն արգելվում է ցանկացած միջոցառում ավելի քան 10 մարդու մասնակցությամբ, ասել է Գյորգի Գախարյան։ Նա նաև կոչ է արել ուսումնական հաստատությունների աշխատակիցներին բարձր համավարակաբանական ռիսկի շրջաններում գտնվելու դեպքում ձեռնպա մնալ աշխատանքի ներկայանալուց։ Կորոնավիրուսով վարակվել է նաև Վրաստանի խորհրդարանի անդամ, անկախ պատգամավորների խմբակցության անդամ Լևան Գոգիչաիշվիլին։ Ազգայնական շարժման խմբակցության նախագահ Ռոման Գոցիրիձեն էլ իր հերթին կոչ է անում կառավարությանը լրագրողների և օպերատորների համար անցկացնել անվճար հետազոտություն։ Նրա խոսքով, ելնելով այն բանից, որ խորհրդարանում գրանցվել է կորոնավիրուսով վարակման դեպք, պետք է թեստավորվեն այստեղ աշխատող լրագրողներն ու օպերատորները, և ոչ միայն այն անձինք, ովքեր շփվել են պատգամավոր Լևան Գոգիչաիշվիլի հետ։ Կորոնավիրուսի նոր դեպքերի մեծ մասը բաժին է ընկնում Աջարիային, դեպքերից հենց 27-ը կապված է Աջարիայի հետ։ Տեղեկությունը այս մասին տարածում է Աջարիայի հարային առողջապահության կենտրոնը։ Ինոցմինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի մրցութային հանձնաժողովի անդամները թափուր պաշտոնների մրցույթ հայտարարելուց հետո քննարկել են իրենց փաստաթղթերը ներկայացրած Վրաստանի 64 քաղաքացիների դիմումները։ Թափուր աշխատատեղերի մրցույթը հայտարարվել էր թափուր պաշտոնների պաշտոնական կայքում։ 7 թափուր տեղի համար մրցույթի հայտ են ներկայացրել 64 քաղաքացի։ Թափուր տեղերը հետևյալն են. վերահսկողության և արձագանքման ծառայության 3-րդ կարգի ավագ մասնագետ, շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության հարցերի 2-րդ կատեգորիայի կրտսեր մասնագետ, առողջապահության և սոցիալական պաշտպանության վարչության պետ, կրթության, մշակույթի և հուշարձանների պահպանության բնագավառում 2-րդ կարգի կրտսեր մասնագետ, կրթության, մշակույթի և հուշարձանների պահպանության վարչության պետ, մշակույթի, կրթության, սպորտի, հուշարձանների պահպանության, երիտասարդության գործերի և զբոսաշրջության ծառայության պետ, պետական գնումների ծառայության 2-րդ կարգի կրտսեր մասնագետ։ Նշենք, որ մրցույթն անցկացվում է երկու փուլով։ Առաջին փուլը փաստաթղթերի ընդունումն է, իսկ երկրորդ փուլը հարցազրույցը, որտեղ թեկնածուները կընտրվեն համապատասխանաբար։ Ինոցմինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի մրցութային հանձնաժողովի նախագահ Սամսոն Փնջոյանի խոսքով վերջնական արդյունքները պարզ կլինեն հարցազրույցից հետո։